Պարզ է, որ այլ պետություններ իրեն շահերով պայմանավորված թույլ չեն տալու։ Պարզ է, որ Թուրքիան ու Ադրբեջանը անդադ քննադատելու են ընդդիմությանը։ Նախագծել են ըստ իս երկրորդ տարբերակը, երկրորդ ռազմական բախման միջոցով հասնել Ադրբեջանի նպատակներին, որի արդյունքում Նիկոլը նորից կկանգնի, ինչպես Արցախյան պատերազմի ժամանակ, պատերազմից հետո կկանգնի եւ կասի, դե Մարգելի ժողովուրդ, բա ինչ անենք, հիմա ստիպված պարտություն ենք կրել եւ պետք է կատարենք Ադրբեջանի պահանջները։ Նրանց ճանապարհը դեպի հայրենիք փակել, դա ամենամեծ քաղաքական անցագործություն է, որ իրականացնում, որովհետեւ այսօր առավել քան կարևոր է հայրենադարձությունը։